ծանոթ ենք վաղուց, քեզ մանկուց նկատել էինք սիրած փողոցում, ագռավներն է պատել էին վերնամասը, հասակով արդեն մեծ էր էն բախտ, ես էի վռազում չանցած այն ժամանակի դասը, դու կանգնած ես հպարտ, կապկպված ես անկապ, չսազող նամրոտ լարերով, դանակով փորագրած քեզ սիրում եմ գրած լատինատառերով, հիմա ով կարևոր ա անտեսված ա, դու կհասկանաս էլի նոր ենք սկսել, պլյուս խորացա ինչքան սենց փուլեր ես տեսել, եթե դու հիմա խոսայիր կլսեի քո տեսածը, ոնց որ վնասված ես, գիժ քամին գոռալով էս քաղաքին իշացրեց, պետք ա թափ տալ, ես եկել եմ մոտդ, ինչով կտա պետք, լավ է զրուցում ենք, պետք ա մոտդ շատ գա, շատ լավ։ Հա, ես ունեմ մի կյանք, դու երկուսը, որ պատկերացնենք բազմաձև ա ճամփեդ։ Մենակ ես անտակտ ավտոբուսը թող անցնի, որ իրար լսելով շարունակենք, իսկ քո հաջորդ կյանքում, եթե չեղար վառելիք, կարող ա թուղթ լինես, որի վրա բառերից կկառուցվի կամ երգ, որ կսնի մեզ, կամ է հրաման գրվի, որ կսրի մեզ, կարող ա դառնաս աթոռ, որի վրա պապու թոռը կամ է մայրաթոռ, օղի դրած լիքը փողը, կամ կարող ա տպելու են հենց փող, լուծելու ես պրոբլեմներ կամ է ստեղծող, նայած ով ա տիրելու քեզ, կարող ա թզբեղ լինես դողացող բիձու ձեռներում որպես մի տեղ, գիտես, կարող ա մի դուռ, որ բացում են ու մտնում կյանքի մեջ, կամ կարող ա և դագաղ որպես վերջ, մի քիչ խորացումը շատ էր, ժամանակը քիչ, մեր զրույցը նկարում ա քսելով թանաքը գրիչս, որը հետո ինձ կհարցնի, բա հետո ինչ, ես եմ անեմ գալու մյուս թեման, որը դրդիչ ա, հիմա երակներս ուռ են նմանվել ճյուղերիդ, տենց լինում ա, երբ գցվում եմ բառի լիճը, ու թեկուզ մեր զրույցը տխուրոտ էր մի քիչ, գեղեցիկը նույնիսկ մի տեսակ հուզիչ ա, չէ՞։